Վիրուսները, որոնք այժմ կան, ժամանակակից, դրանք շատ ավելի բարդ են և ավելի արժանի են ավելի լավ ճանաչման, քան այսօր պատկերացնում են և ուսումնասիրված են։ Միշտ ինֆեկցիաները, երբ որ ճնշվում են, այսինքն եթե բակտերիալ ինֆեկցիա են հակաբիոտիկներով, իսկ եթե վիրուսային ինֆեկցիաներ են հակավիրուսային և հակառեցեպտորային, այսինքն երբ որ անջատում են ռեցեպտորները, որպեսզի պատասխան չլինի այդ պրեպարատներով, վիրուսներն են փոխվում։ Եվ նաև այժմ կան նաև նոր վիրուսներ, որոնք կան դեպքեր կյանքում, որ արհեստականորեն պատրաստվել։ Հիմա մեր ժամանակներում վերջի շրջանում վիրուսների պայքարը և ինֆեկցիաների ընդհանրապես կարելի է ասել, որ ժամանակակից բժշկության մեջ պայքարի նկատմամբ միջոցներ կարելի ասել չունի։ Շատ կան դեպքեր, երբ մարդուն հենց սխալ բուժումներն են հասցնում կամ մահվան դռնանը, կամ ավելի բարդ հիվանդությանը հիմիկվա բուժման մեթոդներով։ Դեպքեր կան, երբ որ վիրուսային ինֆեկցիային հակաբիոտիկներ են նշանակում, դա ինքնասպանություն է, և նաև բակտերիալ ինֆեկցիաների դեպքում չի կարելի հակաբիոտիկներ նշանակել, եթե օրգանիզմը կարող է ինքնուրույն պայքարել, այսինքն իրականում օրգանիզմին է պետք օգնել, որպեսզի իմունային պատասխան լինի, իմունային համակարգի, բայց ինչու է այդպես ստացվել, որ այսօր վիրուսները ավելի ուժգին են ազդում, ընդհանրապես ինֆեկցիոն հիվանդությունները, մեկը, որ փոփոխվում են վիրուսները, իրենց գենետիկական կոդները փոխվում, երբ որ ճնշվում են ընթացքում, օրինակ հակաբիոտիկների հետևանքով բակտերիալ ինֆեկցիաները կարող են վերափոխվել, վերածվել սպորների, օրինակ նույն սիֆիլիսի հարուցիչները, նույն գոնորեայի, ինչու՞ չէ, պնևմոնիայի հետ կապված որոշակի բակտերիաներ և տարբեր ինֆեկցիոն բակտերիաներ, երբ որ հակաբիոտիկներով անդադար ճնշում են, իրենք վերածվում են սպորների, այսինքն արտաքին թաղանթը լուծվում է, դառնում են դոնդողանման և ապրում են արդեն հյուսվածքների բջիջների ներսում կամ բջիջների հետ։ Նույնը տանզալիտին է վերաբերվում, երբ որ կոկերը հակաբիոտիկներով ճնշում են, փոխարենը հիվանդությունը բուժել, դա էլ կարող է վերածվել նույն ռևմատիզմի, նույն ռևմատիզմի կարող է տանզալիտը հակաբիոտիկներ բուժելուց վերածվել ռևմատիզմի, նույն գոնորեան հակաբիոտիկներ բուժելուց կարող է ռևմատիզմի վերածվել և այլն, այսինքն սխալ բուժումների, այսինքն ճնշումների պատճառով, երբ որ սիմպտոմատիկ բուժում է արվում, հաջորդ անգամ հարվածը ավելի գաղտնի է կատարվում ինֆեկցիայի կողմից օրգանիզմի նկատմամբ և երբ որ սիմպտոմատիկ բուժում են անում, նաև իմունային համակարգը թուլանում է, անջատվում է, օրինակ նույն նուրոֆենը ոչ թե բորբոքումն է դուրս հանում, այլ բորբոքումն առաջացնող ռեցեպտորները, որոնք օրինակ օրգանիզմում կան ռեցեպտորներ լորձը թաղանթներում, որ երբ որ ինֆեկցիա կա, կամ ինչ-որ հատվածում ինֆեկցիա կա, իրենք ակտիվացնում են այդ ռեցեպտորները բորբոքային պրոցեսը, որպեսզի արտադրությունով այդ ինֆեկցիան դուրս հանեն։ Նույն նուրոֆենը խմում են, իրականում ինչ է անում, ինֆեկցիան մնում է, բայց բորբոքային պրոցեսը չի սկսում, քանի որ ռեցեպտորների գործը անջատում է, որոշակի ֆերմենտների գործը անջատելով, ճնշելով, այսինքն կարելի ասել սա բուժում չի, այլ ոչ տրամաբանական մոտեցում, ամենաքիչը նուրբ ասած, այսինքն նուրոֆենը խմեց, ինֆեկցիան մնաց ներսում, բայց օրգանիզմը չի տեսնում արդեն, ու ոնց որ նույն քթերից գալը
Օրինակ թեյս գալը դա երբեք չի կարելի ճնշել կամ կաթիլներով կամ նույն ականջների արտադրությունը երբեք չի կարելի ճնշել, այսինքն խնդիր կա, որ դուրս է գալիս օրգանիզմից, օրգանիզմի մեխանիզմները միացել։ Եթե ճնշում են գնում են ներս եւ հիվանդությունը ավելի է բարդանում։ Եվ ընդհանուր օրինակ քթի կաթիլների ականջի կաթիլներից կիստաներ են գլխավոր առաջանում, ընդհանուր մարդկա պարալիճով պարքի կամ գլխի այլ խնդիրներ գլխավոր առաջանան։ Եվ այսպիսի սխալ բուժումների պատճառով հիվանդությունները այսօր ավելի են ուժ գնացել, իսկ իմունային համակարգը մարդկանց կարելի ասել մինիմումի վրա է աշխատում, իմունային պատասխան էլի վիճակի չէ տա։ Ու շատ ցավալի է, շատերի մոտ խնդիրներ կան հենց ինքնաբուժվողների շրջանում, որ իրենք իրենց նշանակում են իրենց երեխային նորոֆեն, իրենք իրենց գլխացավի դեր նշանակում են ասկոֆեն եւ այլն։ Առանց նույնիսկ գոնե պացիենտ, գոնե եթե մարդը ինչ-որ բան առնում է, օգտագործի, գոնե մեջ թուղթ կա, որում գրված է, թե ինչ կողմնակի ազդեցություններ է սպասվում եւ ինչպես է աշխատում, դա էլ կարող է այսօր ինֆորմացիան բավարար քանակով կա եւ բաղադրություն է իմանալ։ Գոնե պետք է մարդը ուսումնասիրի, նոր դրանք օգտագործի, որ իմանա վաղը իրեն ինչ է սպասվում։ Այսօր գլուխը ցավը անցավ, բայց վաղը ավելի է ուժեղանալ։ Եվ այդպես շարունակ դա վերաբերում է նույն ասկոֆենի, նույն ցավազրկողներին, չկա անվնաս ցավազրկող։ Մարդիկ մահեր շատ կան հենց ցավազրկողների պատճառով։ Այդ բոլոր ստատիստիկաները չեն հայտարարում, որովհետև ֆարմ կազմակերպություններին դա ձեռն չի, բայց ստատիստիկաները շատ են։ Սխալ բուժումներով հիմա մահերը ավելի շատ են, քան առաջին։ Դրանք չեն ուղղակի հրատարակվում։ Եվ նաև վիրուսները ժամանակակից, այսինքն մոտեցումը բժիշկների եւ բժիշկների մատուցումը պացիենտներին ոչ լիարժեք է։ Օրինակ ջերմությունը մինչև 40 աստիճանը ոչ մի փորձառու հմուտ բժիշկ թույլ չի տա, որ իջեցնեն մինչև 40։ Ընդհանրապես սպիտակուցների ճեղքումը սկսում է 42-ից եւ վտանգավոր է արդեն 42-ը։ Նույնիսկ 40-ը որոշ դեպքերում պետք է սպասել, եթե բժշկի վերահսկողության տակ է։ Բայց իջացնել կարելի է միայն 40-ից վերև։ Եթե մինչև 40-ն են ջերմությունը իջեցնում, ապա ինֆեկցիան վերածվում է խրոնիկի, իմունային համակարգը անջատվում է օրգանիզմը թուլանում է եւ հաջորդ անգամ, երբ որ ջերմությունը բարձրանում է, հարվածը ինֆեկցիայի կողմից օրգանիզմին ավելի ուժգին է լինում։ Այսինքն 38 էր, այդ օրը մոմիկ դրեցին, չավ հաջորդ օրը 39 կարող է բարձրանալ եւ այդ ժամանակ շանսերը, որ օրգանիզմը կհաղթի, նվազում է, որովհետեւ այդ պրեպարատները, որ ջերմությունը իջեցնում են, որոշ պրեպարատներ լյարդի ինքնապաշտպանական ֆունկցիաներն են անջատում, այսինքն որոշակի իմունային պատասխան անջատվում է եւ օրգանիզմը ոնց որ այդ զենքից զրկվում է եւ հաջորդ հարվածը ավելի ուժեղ է։ Մինչև 40 չի կարելի իջեցնել, նաեւ ասեմ, որ բրոնխիտներն ու թոքաբորբերը նախ եւ առաջ վիրուսային ինֆեկցիայի դեպքում հակաբիոտիկներով անհնար է բժշկել։ Հակաբիոտիկները նույն այդ COVID-ի դեպքում ինչի մահերը շատ են սկսվեց հենց սխալ բուժումներից, որովհետև վիրուսային ինֆեկցիան չունի հակաբիոտիկ չի կարող աշխատել։ Իսկ բակտերիալ պնևմանիա եւ այլն, այսինքն բակտերիալ ինֆեկցիաների դեպքում հակաբիոտիկը նույնպես կարող է թուլացնել, վերածել խրոնիկի, հակաբիոտիկը միայն ծայրահեղ դեպքում, այն էլ եթե բակտերիալ ինֆեկցիա է, այն էլ մեկ անգամ մինչև օրգանիզմի բուժումը գտնվի։ Դրանք բոլորը ծայրահեղության դեպքերում են, ոչ միշտ, իսկ որովհետև հակաբիոտիկները լյարդի լրիվ պրոցեսներն են փոխում, աղիների միկրոֆլորան ամբողջը փոխվում է, ամբողջը կարելի ասել օրգանիզմը հիվանդ է։ Այժմ անդրադառնանք ժամանակակից, թե ինչպես կարելի է պացիենտին օգնել եւ հիվանդներին այսօրվա շրջանում։ Նախ եւ առաջ ինֆեկցիաները, այսինքն վիրուսը կարող է նույնը լինի, բայց ամեն մեկի մոտ հիմա մի ձևով աշխատել, այսինքն ում մոտ որտեղ որ թույլ է։ Ընդհանրապես հարուցիչը չի մեղավոր, այլ այն միջավայրը, որտեղ ստեղծվել են պայմաններ այդ հարուցիչի համար, այսինքն
վիրուսը չի ապրի կամ բակտերիան թոքերում, եթե թոքերը հիվանդ չլինեին։ Եվ այդպես շարունակ, այսինքն սրտխառնոց չի լինի, եթե բյարդը եւ ստամոքսը առողջ լինի։ Եվ պետք է հարվածի ժամանակ, երբ որ ինֆեկցիան մտնում է, առաջնահերթ ոչ թե պետք է ջերմության ուշադրություն դարձնել որպես ախտանիշների հիմք, այլ առաջինը որպես ախտանիշների հիմք պետք է վերցնել հազը, այսինքն կոկորդի ցավով սկսեց, գնաց բրոնխներ, հազած թե թոքերում է, որովհետև թոքերը այլ կերպ են բուժվում, բրոնխների ինֆեկցիան այլ կերպ, չի կարելի միանման ձևով բուժել եւ այն եւ այն։ Թե թոքերը լավ են, հարց չունի, գլխացավ, սրտխառնոց։ Այդ դեպքում ինֆեկցիան գնացել է, այսինքն հարցակումը գնացել է թույլ տեղ տվյալ պացիենտի մոտ մասսովորական համակարգ։ Կարող է նաև սիրտը ցավել, այսինքն ընդհանրապես անոթների վնասի եւ այդպես շարունակ։ Եվ ինֆեկցիայից հետո, այսինքն ախտանիշներից հետո նոր կարելի է կոնկրետ աշխատել այդ օրգան համակարգերի հետ, այսինքն այնպիսի պրեպարատներ դա, որոնք կոնկրետ այդ ինֆեկցիայի գտնվող վայրի հետ աշխատեն, այսինքն բարելավեն վիճակը օրգանիզմի կամ օրգան համակարգի եւ այդ դեպքում ինֆեկցիայից օրգանիզմը ազատվում։ Նույնը վերաբերում է շատ սխալ բուժումներ են անում հելիկոբակտերիայի դեպքում, երբ որ ստամոքսում կա հակաբիոտիկ է նշանակում, դա նույնպես ինքնասպանության ճանապարհ է, դանդաղ ման, որովհետև հելիկոբակտերիան մեղավոր չի, այլ հիվանդ ստամոքսն է մեղավոր, այսինքն եթե ռոզոթանատների խրոնիկ բորբոքում չլներ, հելիկոբակտերիան չի մնա, այսինքն միջավայրը կա եւ դրա համար այդ միջավայրում գալիս են պարազիտներ ապրում, այն բակտերիաները իրենք պարազիտ են, նույն վիրուսները պարազիտ են, այսինքն մակաբույծի նման գալիս են, սնվում են կոնկրետ, եթե բակտերիան է արյան, օրգանում գտնվող արյան շրջանառությունից վերցնում են իրենց անձնաժեշտ նյութերը եւ լորձաթանատներից իրենց անձնաժեշտ նյութերը եւ թունավորում են, այսինքն նյութափոխանակության արգասիքներն էտեր են եւ օրգանիզմը թունավորում են, նույն կերպ վիրուսներն էլ իրենց գեներն են սինթեզում, իսկ բջջի գեները սկսում են, այսինքն չեն սինթեզում, չեն սնուցում եւ բջիջները սկսում են մահանալ։ Այսինքն միջավայրը կա, այդ դեպքում նոր հարուցիչ ապրում է։ Իսկ տվյալ պարագայում, այսինքն սիմպտոմատիկ բուժումը շատ սխալ է, շատ կան հիմա հիվանդանոցներում էլ ավելի հիվանդ վիճակում են պացիենտներ հետո բաց թողում, դեպքեր են եղել, որ 5-6 օր հակաբիոտիկներ են տալիս, խորխաբեր պրեպարատներ, բայց խորխաբեր պրեպարատները ավելի են վնասում երկրորդ օրերը, այսինքն առաջի օրը մի քիչ օգնում են, հետո չէ։ Նույնը անուններ չեմ ուզում տամ, բայց մի քանի անուն կտամ, օրինակ ացեցեն շատ մեծ վտանգ է սպառնում ացեցե խմողներին, երբ որ տվյացալ թե դա խորխաբեր է, բայց բրոնխիտը վերածվում է խրոնիկի, երկրորդ օրերում ընդհակառակը ավելի դժվար է խորխուց գալիս, քան եթե ացեցե չխմի։ Եվ այդպես շարունակ։ Այստեղ պետք է այսպես գիտակցել, որ ոչ թե ախտանիշը պետք է ճնշել, այլ բժշկել կոնկրետ օրգանը եւ այդ դեպքում օրինակ քթերից եթե գալիս է տաքություն կա, դա ավելի լավ է, քան քթերից եթե չկա, այսինքն հոսքը կա, ուրեմն օրգանիզմը մաքրվում է։ Արսացությունից կամ ինֆեկցիայից, երբ որ միզասեռական օրգաններում է գնում ինֆեկցիան, վիրուսը, սուր հիվանդությունը, այդ դեպքում հաճախամիզությունը օգնում է մաքրվելու։ Եթե մի օր երկու օր է լուծը, բայց շատ ագրեսիվ լուծ չի, այսինքն տղանքը շատ ջրիկ չի, միջին չափի գույնը շատ տեղին չի, մուգ է, ապա հնարավոր եւ հաճախակի չի գնում տուալետ, ապա հնարավոր է այդ ինֆեկցիայի ժամանակ օրգանիզմը մաքրվում։ Այսինքն պետք է հասկանալ ինչ խնդիր է կատարվում եւ օգնել օրգանիզմին, որպեսզի բժշկվի։ Հոմեոպաթիկ մեթոդը սուր հիվանդությունների դեպքում շատ արդյունավետ է աշխատում եւ հոմեոպաթիկ պրեպարատները չունեն կողմնակի ազդեցություն եւ հենց աշխատում են կոնկրետ օրգանի հետ, այլ ոչ թե հենց այսինքն բուժում են հիվանդությունը եւ ինֆեկցիան այդտեղից դուրս է գալիս, այսպես են աշխատում
Եվ սուր հիվանդությունների դեպքում հոմեոպաթիկ պրեպարատները ավելի արագ են աշխատում, քան ժամանակակից ալոպաթիկ պրեպարատները։ Եվ նույնիսկ լինում են դեպքեր, երբ բնական միջոցներով խորքը ավելի արագ է գալիս, շուտ, քան ասենք նույն այդ պրեպարատները, որոնք ալոպաթիկ բժիշկները նշանակում են կամ պացիենտը ինքն իրենով գնում է դեղատնից, օրինակ կաթը, տաք կաթը մեղրով եւ եթե նորմալ որակի ծվի դեղնուց է խառնում, առավոտը սովածանախում են, խորքը ավելի հեշտ է գալիս, քան այդ ԱՑՑ-ով, եթե մի 3 օր խմում են։ Այսինքն այստեղ նաև պետք է, որ բրոնխիտների դեպքում, թոքաբորների դեպքում խորքը գա, այսինքն հազը չոր չլինի, չոր հազն է վտանգավոր, ոչ թե ջերմությունն է վտանգավոր, այլ չոր հազը, այսինքն խորքը գա, հետո գույնից էլ է կախված, այսինքն դեղին է, սև է, սպիտակ է, բայց փրփուր կա եւ այդպես շարունակ, այսինքն այսպես բժիշկը կարող է հասկանալ, թե ինչ ընթացքի մեջ է եւ պացիենտն է, ինչ ընթացքի մեջ է այդ հիվանդությունը եւ ինչպես կարելի է ելքը գտնել։ Այժմյան այս վիրուսները վտանգավոր են այն առումով, որ ալոպաթիկ, այսինքն իրենք իրենցով ավելի բարդ են, ավելի անտրով են աշխատում, այսինքն կարող են պատտվել օրգանիզմը, որտեղ թույլ տեղ կա, այդտեղ ապրեն, եւ այստեղ հմուտ բժիշկ է անհրաժեշտ, որը քրոնիկ հիվանդությունների հետ է աշխատում, որպեսզի ճանաչի այդ սուր հիվանդության տեղը իմանա եւ ճանաչի այդ հիվանդությունը եւ այստեղ նաեւ պացիենտների խելամիտ, այսինքն պրեպարատները խելամիտ օգտագործել, պացիենտները պետք է խելամիտ օգտագործեն պրեպարատները, գոնե կարդալով, թե ինչ կողմնակի ազդեցություններ կլինեն եւ ինչ հետևանքներ կարող են լինել, եւ ջերմության առումով էլ եթե 37-38-ի իջեցնում են, ավելի բարդանալու պացիենտի վիճակը, նույնը վերաբերում է երեխաներին, մինչև 40-ը պետք է սպասել, 40-ից վերև արդեն եթե բժիշկ չկա, կարելի է իջեցնել, բայց եթե բժիշկ կա, բժիշկը պետք է հասկանա դատեն դե, թե այսինքն հասել է 40-ից չի, ընդհանրապես վտանգավոր է 42-ից է, բայց այստեղ 38-ում կարող է դող լինել եւ ծնողները վախենան, իրականում դող կա, որը օրգանիզմն է մրսածություն, օրգանիզմում ցիստ այդպիսի մեխանիզմ կա, ինքը իրեն, այսինքն կենտրոնական նյարդային համակարգը դող է գցում օրգանիզմում, այսինքն որ ինքը մրսածության զգացողություն գա, որպեսզի ջերմությունը բարձրանա, այսինքն դա օրգանիզմի մեխանիզմն է, որպեսզի ջերմությունը բարձրանա ու ինֆեկցիային հաղթի, բայց կա դող, որը 42-ից վերև, այսինքն տենդի է վերածվում, որը վտանգավոր է, հետեւեք պետք է բժիշկ է անհրաժեշտ նույն 40-ի ժամանակ հասկանա դա ինչ դող է, բայց 40-ից վերև դա է վտանգավոր, մինչև 40-ը անհրաժեշտ է սպասել, որպեսզի եւ պացիենտին տվյալ դեպքերում առաջներում օրինակ կարող էին գազարի հյութ պատրաստել տալ, բայց շատ չէ 100 գրամ, 50 գրամ օրվա մեջ մի քանի անգամ, բազուկի հյութ, բուլյոններ, հավի բուլյոնը ժամանակակից հավերը շատերը թունավոր են կամ վերամշակվում են, հնանում են, ավելի լավ է տավարի մսի բուլյոն, առաջներում տալիս են օրգանիզմը ավելի ուժեղան, ես զարմանում որ հիմա կանցնողներ նույնիսկ մոռացել են այդ ամեն ինչի մասին, որ օրգանիզմը երբ որ հիվանդ է, իրենց երեխային սնուցող, բայց հեշտ մարսվող եւ սննդարար սնունդ է պետք, բացառելով գիշեր չի կարելի, այսինքն առավոտ, ցերեկ եւ 6-7-ին երեկոյան ավելի լավ է մի քիչ գազարի հյութ, մի քիչ բուլյոն, քան այդ ժամանակակից պոլոֆաբրիկատները, առողջ եղեք։